Պողոս առաքյալն ասում է, եթե սրտովդ Հիսուսին հավատաս, շուրթերովդ դավանես, կփրկվես, էդ ենք անելու։ Դրա համար եթե ուզում ես ապաշխարության աղոթք անես, խնդրելու եմ, փակես աչքերդ, իմ հետ կրկնես։ Ասա՝ երկնային Հայր, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալի։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Եկ թագավորի իմ կյանքում և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, Տերը օրհնի ձեզ, սիրելիներս։ Փառք Աստծուն։